Մարտի 15-ին կեսգիշերն անց Պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի ոստիկանները Կարին գյուղի մոտակայքում ավտոճանապարհին ձերբակալելու մեքենայով հանդերձ աշտարակի բաժին են տեղափոխել 3 տղամարդու։ 31-ամյա Իջմիած Ինցու մեքենայում ծալովի խզակոթով ինքնաձիգ ու ռազմամթերք կար։ Տղամարդիկ ձերբակալվել ու ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։